Այո, ես ավելացնեմ, որ Բերձորը եւ Աղավնոն դրանք պորտալարն են Արցախի, որից կտրելով հիմք է դրվում Արցախի հայաթափությանը։ Սնուցումը Արցախի դաթարում է եւ արդեն շատ ու շատ Ստեփանակերտի մտահոգված արցախցիներ մերս գրում են, որ Բերձորի հանձնումից հետո իրենք ստիպված են լինելու մտածել Արցախը լքելու մասին։ Ընդ որում կան դրանց մեջ նաև բազմազավակ ընտանիքներ։ Եվ ընդհանրապես գիտեք, երբ որ մենք խոսում ենք առաջին հանրապետության իրավահաջորդության մասին, ազգերի լիգայի որոշման մասին, շատերը դա անկալում են որպես աբստրակտ թեորետիկ խոսակցություն և չեն հասկանում, որ հենց խնդրի արմատները գալիս են այդտեղից։ Եկեք մենք մեզ հարց տանք, ինչի հիմա ընդհանրապես հնարավոր դարձավ Բերձորի և Աղավնոյի խնդիրը, ինչի է այդ խնդիրը դրվում և ինչի Վիգեն Խաչատրյանի նման սրիկաները ասում են, որ մենք զիջում ենք այն, ինչ մենք վերադարձում ենք այն, ինչ մերը չի, զիջում են այն, ինչ քոնն է, եւ այլ եւ այլ են նման բարբաջանքներ, այն պարզ պատճառով, որ 30 տարի շարունակ Հայաստանի այսպես կոչված իշխանությունների համար, բոլորի համար, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած մինչև ներկա խամաճիկները, Արցախ ընդհանրապես գոյություն չի ունեցել, գոյություն է ունեցել Լղիմ, Ստալինի գծած այդ խղճուկ հողակտորը, Լղիմը, որը որ իրենք համարել են Արցախ, հետևաբար բնականաբար մնացած 7 շրջանները դարձել են օկուպացված, մենք դարձել ենք օկուպանտ, Բերձորը մերը չի, Աղավնոն մերը չի եւ այլն։ Եվ այստեղ է, որ թաղված է, ինչպես ասում են, շան գլուխը։ Մեզ Արցախյան առաջի պատերազմից հետո հաջողվեց կոտրել ստատուս քվոն, այն մասամբ կոտրել ստատուս քվոն, գոնե արևելյան հատվածում, այն ստատուս քվոն, որը ռուսները թուրքերի հետ ձևավորեցին Մոսկովյան պայմանագրից հետո, և դա մեզ հաջողվեց անել իհարկե մեր հերոսների քաջության շնորհիվ, անձնազողության շնորհիվ, բայց մեծապես նաև նրա պատճառով, որ Ռուսաստանը թուլացած էր այն ժամանակ և պատմական նպաստավոր պահ էր ստեղծում, բայց դա 30 տարի շարունակ հանգիստ չէր տալի ռուսներին և թուրքերին, և նրանք սպասում էին առաջին իսկ հարմար պահին, որպեսզի վերադարձնեն, վերականգնեն այդ ստատուս քվոն, պատրաստելով կամաց-կամաց նպաստավոր վիճակ, այսինքն թուլացնելով Հայաստանը և զինելով Ադրբեջանը, և ի վերջո ցավոք սրտի նրանց դա հաջողվեց։ Եվ ինչի դա հաջողվեց, որովհետև շատերը չեն հասկանում, բայց այստեղ ուղիղ կապ կա Ուկրաինայի պատերազմի հետ։ Մենք ասել ենք և շարունակում ենք պնդել, որ Արցախյան երկրորդ պատերազմը, 44-օրյա պատերազմը նախապատրաստությունն էր, նախերգանքն էր ուկրաինական պատերազմի։ Պուտինը Արցախը հերթական անգամ հայկական տարածքները, շահերը հանձնեց թուրքերին, փոխարենը ստանալով Կովկասում, Արցախում իր ռազմական ներկայություն և Թուրքիայի և Ադրբեջանի առնվազն չեզոք, իսկ շատ անգամ նաև պրոռուսական դիրքորոշում իր գլխավոր ճակատամարտի, Ուկրաինայի ճակատամարտի դեպքում։ Այնպես որ Արցախյան պատերազմը ուղիղ կապ ունի Ուկրաինայի պատերազմի հետ, և մենք միշտ մեր արևմտյան գործընկերների հետ հանդիպումների ժամանակ դա շեշտում ենք։ Հաջորդը, ժողովրդին մոլորեցնում են սրանք, երբ որ ասում են, որ մենք ուրիշ ճար չունենք, պիտի տանք, թե չէ կլինի պատերազմ և այլն։ Այստեղ երկու բան պիտի ասվի։ Նախ պատերազմով վախեցնել, պատերազմից խուսափելով և պատերազմի այսպես կոչված կանխարգելման նպատակով
տարածքներ զիջելով դուք միայն մոտեցնում եք նոր պատերազմը, որովհետև տհասություն կլինի կարծել, թե Աղավնոն հանձնելով, Բերձորը հանձնելով թուրքերի բանը կստանանք, հա, այսպես բարեհաճությունը կստանանք, ոչ կրկին անգամ ոչ, հակառակը թուրքերի ախորժակը կավելանա, թուրքերը միշտ նշել են, որ Սյունիքն էլ է իրենցը, Երևանն էլ է իրենցը, Սևանալիչն էլ եւ այլն եւ այլն։ Սա մեկ, երկրորդը այս իշխանությունը, որը արդեն 4 տարի իշխանության է, մաթեմատին չի խփել նոր պատերազմին պատրաստվելու համար։ 4 ժամանակվա ընթացքում ոչ միայն չեն ուժեղացվել հայկական զինված ուժերը, չեն գնվել նոր զինատեսակներ, այլև հակառակը եղածը թուլացվել է, քայքայվել է, բանակը կազմալուծվել է, բարոյահոգեբանական վիճակը էլ ավելի է վատացել, հասարակ բան մի քանի տարի պատերազմից արդեն անցել է համարյա 2 տարի, 1.5 տարի, հասարակ ապաստարաններ չեն փորվել առաջնագծում, եւ մեր տղաները այսօր բաց երկնքի տակ պահում են սահմանը լինելով խոցելի վիճակում։ Այնպես որ այստեղ, ինչպես ասում են, ամեն ինչ շատ պարզ է, եւ միակ ելքը այսօր մենք ինչպես միշտ ասում ենք, եւ Սևլեջի դեպքերի ժամանակ, եւ Շուրնուխի դեպքերի, եւ Փարուխի դեպքերի, եւ Խծաբերդի գերեվարման փաստից հետո մենք ասում ենք, երբ մեզ ասում էին, որ եթե հայրեն ասերեք ցույցեր, միտինգներ անելու փոխարեն գնա ավտոմատը վերցրեք եւ գնացեք պահեք սահմանը կամ հետ բերեք Սևլիջը եւ այլ եւ այլն, Աղավնոյի, Սևլիջի, Փարուխի, Սյունիքի, Գեղարքունիքի հարցը լուծվում է Երևանի հրապարակներում, այս ամեն ինչը հետևանք է, պատճառը ապիկար իշխանություններն են, Հայաստանի ինքնիշխանության որպես այդպիսին բացակայությունն է, իսկ դա պիտի լուծվի Երևանի հրապարակներում, այն ժամանակից, երբ որ Հայաստանում կձևավորվի ազգային իշխանություն, հաջորդ իսկ օրը մնացած խնդիրները որպես հետևանք պատճառը վերացնելուց հետո մեկը մյուսի հետևից կվերանան։